Կինը սիրում է ականջներով, տղամարդը ստամոքսով։ Իսկ ուր է ուղեղը։ Այսօրվա իմ հյուրերն են Grand Ost ռեստորանի շեֆ-խոհարար Արտյոմ Իսպիրյանը եւ իմ սիրելի դուդուկահարը Հարություն Չքոլյանը։ Ինչ եք պատրաստելու այսօր, Արտյոմ ջան։ Այսօր պատրաստելու ենք մեր հարգելի հյուրի համար վագրե մանրածովախեցգետնով պաստա, ֆրանսիական բիսկ սոուսով եւ սերուցքով։ Սկիզբը ես չհասկացա։ Վագրե ծովախեցգետին տիգրովի կրեվետկի, Հարութ։ Շատ, շատ լավ է։ Իմացար։ Այո։ Նախագիծը քեզ, ինչպես կյանքդ փոխվեց այդ ընթացքում։ Ասեմ որ նախ առաջին հերթին փորձ։ Նախ առաջին հերթին փող, փորձ։ Սկզբում փորձ, հետո փող։ Ահա։ Դե փողային գործիք է, չէ՞, դու։ Այո, փողային գործիքը պետք է փող բերի, այո, նորմալ է դա։ Քանի գործիք եք հիմա տիրապետում։ Փողային կարծես թե ամեն ինչ կարող եք նվագել։ Ավելին քան 10։ Ինչքան գործիք ունեք մոտավորապես։ 100-ից ավել։ 100-ից ավել։ Ես 57 հատ մենակ դուդուկ ունեմ։ Խնդրեմ, արդեն պաստան պատրաստ է։ Էս ինչ լավ հոտ է գալիս։ Ինչ գնահատական։ Շատ լավ է։ Դե ես համով մեր հյուրը արդեն տվեց գնահատական։ Հա, իրոք համով է, անկեղծ։ Ես կասեի վերջն է։ Եփող թափողները։